Աղմուկ եւ բանավոր բախում Թբիլիսի ավագանիում վերջինս դադարեցվեց։ Աղմուկի եւ բանավոր բախման պատճառով ավագանու նիստը ժամանակավորապես դադարեցվել է։ Իրավիճակը լարվեց այն բանից հետո, երբ Ազգային շարժում խմբակցության պատգամավոր Իրակլի Էձգվերաձեն հիշեց 2020 թվականի ընտրությունների ժամանակաշրջանը։ Նրա խոսքով Գլդանի թաղամասում մարդկանց ահաբեկում ու կաշառում էին։ Դրան հաջորդել է Գլդանի ներկայիս մեծամասնական պատգամավոր Կոտե Զառնաձեի բողոքը, որը սկզբում վերածվել է բանավոր, ապա ֆիզիկական բախման։ Էձգվերաձեն դրոշ է նետել Զառնաձեի վրա։ Իրավիճակը մեղմելու նպատակով նիստը դադարեցվել է։ Այսօրվա նիստում մի քանի անգամ վիճաբանություն է եղել, ինչի պատճառով օրակարգում ընդգրկված հարցերը չեն կարողացել քննարկվել։ Հիշեցնենք, որ այսօր պետք է քվեարկվեին Թբիլիսիի բյուջեում ներդրվելիք փոփոխությունները, ինչպես նաև ցրված սկլերոզի բուժման և բարձր տեխնոլոգիական հետազոտությունների ամբողջական ֆինանսավորման հարցը, որոնք կիրականացվեն հոկտեմբերի 1-ից։